Ավարտվեց արտահերթ խորհրդարանական ընտրությունների քվեարկությունը եւ ֆակտոր թիմին շարունակում իր հարցազրույցների շարքը։ Մինչ հայտնի կդառնան ընտրությունների նախնական արդյունքները կամ մասնակցության նախնական թիվը, ֆակտոր թիմին կզրուցի իմ Քայլը Դաշինքից պատգամավորի տեխնացու Ալեն Սիմոնյանի հետ։ Բարի ձեզ, պարոն Սիմոնյան։ Բարի երեկո։ Շնորհակալություն մեզ հետ զրուցելու համար, պարոն Սիմոնյան։ Ինչ կարող եք ասել մասնակցության մասին, ճիշտ է ժամը 20-ի տվյալները դեռ մենք չունենք, բայց ժամը 17-ի տվյալներով մոտ 40% մասնակցություն կա, ինչը 2017 թվականի ընտրությունների համեմատ մոտ 10%-ով պակաս է, ինչպես եք բացատրում։ Դե ակնհայտ է, որովհետև անցյալի պես մարդկանց գազելներով դեպի ընտրատեղամաս հոսք կազմակերպել այս անգամ չի եղել եւ մարդը ազատ է եղել իր ընտրության մեջ մասնակցել ընտրություններին թե ոչ, որը բնական է ազդել է նաեւ մասնակցության թվի վրա եւ կարծում եմ դա միայն վստահության ու լավ բանի մասին է խոսում, որովհետեւ նորմալ զարգացած երկրներում թերևս քաղաքական գործիչների ամենամեծ խնդիրը կայանում է նրանում, որպեսզի իրենք մարդկանց իրոք դեպի ընտրատեղամաս համոզեն գնալ եւ քվեարկություն անել։ Երկրներ կան նույնիսկ մարդիկ չգիտեն իրենց վարչապետը կամ քաղաքապետը ով է, որովհետեւ իրենց պարնչությունը պետական մարմինների հետ շատ քիչ է լինում, իսկ սա ըստիս խոսում է բարձր վստահելության մասին, որովհետեւ հաճախակի խոսում էինք այս օրերին այն բանի մասին, որ իմ Քայլը Դաշինքը առաջատար է, և ընդդիմություն եղած ժամանակվանից ես գիտեմ, որ ավելի ակտիվ են լինում ընդդիմության կողմնակիցները, որոնք փոխելու եւ ապացուցելու որևիցե բան ունեն։ Ուստի կարծում եմ սա ինչ որ տեղավորվում է իմ ասած տրամաբանության մեջ, բայց վստահ եմ, որ նոր տվյալները որ լինեն, մենք այնուամենայնիվ 50%-ից ավել մասնակցություն կունենանք։ 50%-ը նորից բավականին ցածր է, քան թե 2017 թվականի խորհրդարանական ընտրություններն էլ, այն ժամանակ մոտավորապես 11%, 61%-ով ավելի էր։ Դուք 50%-ը, եթե իսկապես այդ մասնակցությամբ ավարտվի, դա բավականին բարձր տոկոս է համարվում, ինչպես դուք քիչ ասացիք։ Դե ես արդեն ասացի պատճառները, որ մարդկանց չեն ստիպում ընտրատեղամաս գնալ եւ բուրըն քաղաքական տարուց հետո միգուցե մարդիկ որոշել են, որ իրենք արդեն իրենց գործողությունները քաղաքական առումով արել են եւ պասիվ են մասնակցում։ Ինչ ակնկալիքներ ունեք ձեր ուժը իմ Քայլը Դաշինքի համար։ Գիտեք ինչ, սպասենք տեսնենք ինչ է տեղի ունենալու, չեմ ուզում, ակնկալում ենք, որ պետք է հաղթենք ընտրություններին եւ սպասում ենք այդ գնահատականին ամբողջ երկրով մեկ, չեմ կարծում, որ հուսահապ կլինենք։ Հաղթանակի, ձեր հաղթանակի համար կարծեք թե որևէ ուժ չի վիճարկում եւ իսկապես բոլորն են համոզված, որ դուք հաղթեք, կհաղթեք։ Ձեր կարծիքով դրանից բացի խորհրդարան եւս քանի ուժ են անցնելու։ Կարծում եմ, բացի այն, որ դա սահմանադրությամբ, իսկ միգուցե ավելի շատ, ավելի 3, չէ՞։ Չէ, չեմ կարծում։ Իսկ ձեզ որ ուժ ունեն դրա հնարավորությունը։ Ես բազմիցս նշել եմ այն նույն ուժերը, որոնք որ ներկայացված են եղել, մոտավորապես նույն ուժերը, որոնք հաջողության են հասել քաղաքի ընտրությունների ժամանակ, կարծում եմ նույն համադրությամբ մենք կտեսնենք նաև ազգային ժողովում ներկայացվածությունը։ Չէ՞ կարծում, որ դա քիչ է ընդդիմադիր ուժերի համար, իշխանության հակակշիռ լինելու համար, այնուամենայնիվ ավելի զգոն պահելու համար քաղաքական մեծամասնությանը պետք է ավելի ուժեղ եւ ավելի մեծականակ ընդդիմություն ունենա։ Մենք 5 պատգամավոր ունենք ազգային ժողովում, նախկին գումարման ազգային ժողովում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ներկայացված էր 4, հետագայում դարձավ 5, 4 պատգամավորով։ Կարծում եմ այդ օրինակը ամենախոսունն է, որ կարելի է նույնիսկ 4 պատգամավորով որևիցե բան փոխել եւ վերջ ի վերջո օրենքը հստակ սահմանում է, որ ընդդիմությունը 30% է լինելու։ Ինչքան էլ իմ Քայլը հավաքի, այնուամենայնիվ ընդդիմությունը 30% է լինելու։ Ոստի 30%-ով կարելի է նույնիսկ չեմ զլանա եւ կասեմ դա, որ մի Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ եւ որպես հայրապետության ղեկավար բան փոխվեց, ուստի այդ ընդդիմության չափորոշիչը այնուամենայնիվ թողնենք մեր հասարակությանը, որը որ կարող էր այսօր ակտիվ գնալ քվեարկել եւ քվեարկել ձևավորել նաեւ այն ընդդիմությունը, եւ նա կարծում քվեարկել է եւ իր մասնաբաժնով արդեն ձևավորել է։
դուք ասացիք ազատի եւ անկախ ընտրությունը տեղի ունեցել, այն ամենայնիվ որոշակի ընտրախախտումներ, ընտրախախտումների մասին ահազանգեր կան, իրավապահ մարմինները որոշակի ուսումնասիրություն են կատարում հնչեցված ահազանգերի մասին, այս առումով ինչ կասեք։ Դե կասեմ, որ միանշանակ այդ ընտրախախտումները իր իմունացած տեղեկություններով իմ քայլեդաշինքի հետ մեծ մասամբ կապ չունի, եւ եթե իմ քայլեդաշինքի հետ կապված ընտրախախտում կլինի, ես ես խոստանում եմ, որ դուք կտեսնեք այդ մարդկանց նկատմամբ օրենքի խստությունը, որը որ ակնհայտ կլինի բոլորի համար։ Իսկ մնացած կուսակցությունների կողմից մենք ունենք քաղաքական գործիչներ, որոնք իրականությունը մինչ օրս չեն ընկալել, միգուցե կգտնվեն մարդիկ, որոնք կմտածեն, որ իրականությունը մնացել է անցյալի դրամաբանության մեջ, հա, և կփորձեն հին մեթոդներով ինչ որ քայլեր անել, իրենք նույնպես կստանան իրենց արժանի պատիժը օրենքի շրջանակներում։ Պարոն Սիմոնյան, վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյան այսօր քվեարկելիս պատասխանելով հարցին, թե կոալիցիա լինելու է թե ոչ, այսպես ասաց, որ եթե մենք հավատանք սոցհարցումների արդյունքներին, որ դրանք արտահայտում են ժողովրդի կամքը, ուրեմն կոալիցիա չպետք է լինի։ Դուք եթե իսկապես հավաքեք այնքան, որ ձեզ անհրաժեշտ չլինի կոալիցիա կազմել, այնուամենայնիվ որոշակի գործընկերություն արդեն խորհրդարան անցած ուժերի հետ չեք փորձի անել, կառավարությունում ներգրավել որոշ կուսակցությունների, որոնք անցել են խորհրդարան, ինչպես վերջին տարիներին հանրապետական կուսակցություններ արել։ Եկեք տեսնենք ինչ տվյալներ են, որ դրա մասին խոսեն։ Տվյալները մի բան է եւ վերջնական արդյունքը դա մի բան է։ Եթե մենք ունենանք բացարձակ մեծամասնություն, ես նույնպես կարծում եմ, որ այս փուլում մենք կարող ենք խուսափել կոալիցիա վերջը դա պարտադիր պայման չէ։ Նախկինում շատ էր բարձրաձայնվում հարցը, թե խորհրդարանը կառավարության դա կողմ մարմին է հանդիսանում։ Խորհրդարանում գրված օրենքները եւ ներկայացված ու քվեարկված օրենքները կազմում էին ընդհանրապես ընդունված օրենքների ավելի քիչ է, քան 90%, 90%-ից ավելին կառավարություն է ներկայացնում, եւ խորհրդարանին այդ առումով անվանում են կառավարության դակող մարմինը։ Դուք ինչպեսի խորհրդարան եք ձևավորում, հակակշիռ կարող է լինել, թեկուզ խորհրդարանում մեծամասնությունը դուք եք կազմելու։ Գիտեք ինչ, մենք այնքան հետաքրքիր դրամաբանություն ենք ձևավորել մեր թե կուսակցությունում, թե մեր աշխատելավոճում, որ մեր մոտ բազմակարծությունը ամենաընդունված բանն է, եւ մենք այնքան մեզ, որ մենք նոր ենք ձևավորում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, իդեպ դա տեղի է ունեցել 2015 թվականի դեկտեմբերի 9-ին, հենց այսօրը, մեզ ասում են, այն ինչպես է հնարավոր այսքան տարբեր մարդիկ լինեն հենց միասնական ուժի մեջ, այդ նույն այս հարցը տալիս էին լրագրողները, եւ մենք ասում ենք, հենց մեր ուժը դրա մեջ է կանում։ Ես կարծում եմ, որ այն բուրըն քննարկումները, որոնք որտեղի են ունենում մեր 13 հոգանոց վարչությունում, եթե դուք տեսնեք եւ պատկերացնենք, որ նույն դրամաբանության մեջ 67 հոգանոց խմբակցության մեջ քննարկումներ են տեղի ունենալու, դակող մարմինի մասին խոսել կարծում եմ չեք ուզել։ Այդ նույն քննարկումը, որտեղ ունենում ձեր վարչության կազմում, կտեղափոխվի արդեն խորհրդարանում, որ դուք ինչ որտեղ նաև ընդդիմադիր լինեք ձեր իսկ կառավարությանը, որ նաև դուք օրենքներ ներկայացնել, որ նաև դուք չընդունեք ձեր կառավարության ներկայացրած օրինագծերը, որ այնպես չլինի, որ կառավարությունը ինչ բերես, դուք միանշանակ դա պաշտպանելու եք եւ քվեարկելու եք դրա օգտին։ Կարողանաք ետ ուղարկել որոշ օրինագծեր։ Տեսեք, առնվազն վերջին ես 7 ամիս եմ ընդամենը 6-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր եղել, բայց առնվազն 3 դեպք կարող եմ նշել, երբ վեճի են բռնվել ազգային ժողովում մեր կառավարության անդամներից, մեկը պարոն Ջանջուղազյանի հետ, մեկը պարոն Արտակ Զենալյանի հետ, որը մեր կառավարության ներկայացուցիչ է։ Ուստի դակող մարմնի մասին խոսելը կարծում եմ ճիշտ չինի, բայց միևնույն ժամանակ պետք է հասկանանք, որ ազգային ժողովը, որտեղ արդեն իսկ քվեարկվում է օրենքը, դա վերջին ացանն է, այսինքն քննարկումը մեծ հաշվով տեղի է ունեցել եւ եկել ենք որ ինչ որ ընդհանուր համաձայնության։ Ուստի այնց օթում ինչ որ բաներ խոսել է, հիմա ճիշտ չի լինի։ Իսկ արդեն երբ որ մի քանի օր հետո կամ 1-2 շաբաթ հետո կառավարությունը, կառավարության կազմը որոշվի, ներկա կազմում, որոնք արդեն պաշտոնակատարներ են, նախարարները, փոփոխությունը մեծ է լինելու։ Ես կարծում եմ, որ դա վարչապետի որոշելի քննարկում է։ Քննարկում ամենայն դեպքում եղած կլինի։ Այս պայմանությամբ քննարկում չի եղել, մենք գիտենք, որ
պաշտպանության նախարարը եւ արտաքին գործերի նախարարը ամենայն հավանականությամբ, ինչպես պարոն Փաշինյանը ասաց, կշարունակեմ պաշտոնավարել, մնացածի հետ կապված որևիցե որոշում դեռ չի եղել։ Շատ կարևոր է համարվում տնտեսական բլոկը համակարգող նախարարների նշանակման հարցը, թե ովքեր են լինելու։ Այս ոլորտում ինչ քննարկումներ կան, որտեվ տեսեք, ամբողջ քննարկումները զուտ ընտրության հետ կապված են եւ դրան ուղղակի հարցը չի հասել։ Ինձ անդադար հարցում են, ազգային ժողովի ղեկավար կազմով ա լինելու, ոնց հարցնում են, իսկ ով է այս ընտրատարածքից գնալու, մարզպետը մնալու է, թե չի մնալու եւ այլն։ Անդամ դուք ձեզ որտեղ եք պատկերացնում։ Քննարկում չի եղել։ Ես ինձ պատկերացնում եմ parlamentum, որպեսզի ես ամբիոն ունենամ, որտեղից կարողանամ խոսել։ Հա, մնացածը մի հատ հասկանանք, ինչ պատկեր ունենք։ Արդյոք այդ քանի կուսակցություն է անցել, ինչ պատկեր, որ կուսակցություններն են ասել, դեռ շատ բաների մասին են խոսելու։ Մի պատկերացեք, եթե անցնում օրինակ Սասնա ծռերը, դա մի այլ իրավիճակ է, եթե անցնում հանրապետականը, դա այլ իրավիճակ է։ Նայած ով ինչ տոկոսով է անցնում, մենքի պարագայում դա այլ իրավիճակ է, դա նշանակում է, որ օրինակ մենքի պարագայում դեպի Եվրոպամիություն, եվրոպական արժեքներ, այսինքն այդ հոսքը բավականին ուժեղացել է, դա այլ իրավիճակ է։ Մի խոսքով, եկեք տեսնենք, թե ինչ գնահատական կտա մեր ընտրողը։ Վերջի վերջո այսօր մի հիասքանչ բան է տեղի ունենում, այսօր Հայաստանի Հանրապետությունը տեղի է ունենում ազատ, անկախ ընտրություններ։ Ընտրություններ, որտեղ մարդիկ ուզում են գնում են քվեարկության, ուզում են չեն գնում, չեն գալիս թեղի թաղի, չգիտեմ, լիազորները շենքի, ասում գազել է եկել, շուտ արեք, ձեզ ենք սպասում, հետո գնում պատտվում այդ գազելը գալիս, չեն ասում, այս թուղթը վերցրա, ներսից ուրիշ թուղթ կբերի։ Դա է իրադարձությունը, այսօրվա իրադարձությունը վերջին 30 տարվա մեջ ազատ անկախ ընտրություններն են։ Ձեր դաշինքին մեղադրում են նաև վարչական ռեսուրսը օգտագործելու մեջ, օրինակ հիմնական վերջին մեղադրողը եղավ Բարգավաճ Հայաստան կուսակցության տեխնացու Սյունիքի մարզում Նայրա Զորաբյանը, որը հայտարարեց, որ մարզպետ Հունան Պողոսյանը օգտագործում է ռեսուրսը ձեր քայլի օգտին։ Ինչպես կմեկնաբանեք այս կրկնում եմ, լինի դա Սյունիքի մարզպետը, լինի դա Կոտայքի մարզպետը, լինի դա որևիցե մի տեղի մարզպետը, եթե մեկ օրենք խախտել եւ վարչական ռեսուրսը, նա պատժվելու է, ով ուզում է ես լինեմ։ Ես լինեմ, պարոն Փաշինյանը, ով ուզում է լինի։ Չի լինելու տրամաբանությունից պետք է, եթե Տիկին Զորաբյանը, հարգարժան Տիկին Զորաբյանը դրա փաստերն ունի, ես անձամբ պատրաստ եմ իր հետ միասին պայքարել այդ հարցի շուրջ, բայց վստահ եմ պայքարելու կարիք չի լինի, եթե փաստեր կան, համապատասխան քրեական գործ կհարուցվի եւ պատիժը կհասնի իր տիրոջ։ Մենք տեղեկացանք, որ նախկին նախագահներից Լևոն Տեր-Պետրոսյանն և Սերժ Սարգսյանն էլ մասնակցեցին ընտրություններին։ Սերժ Սարգսյանին ի դեպ հրաժարականից հետո առաջին անգամն ենք տեսնում հրապարակային, թեև նա հրաժարվեց խոսելու։ Ձեր վերաբերմունքը այդ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ կապված որևիցե բան չեմ կարող ասել, Հայաստանի Հանրապետության առաջին նախագահն է։ Ինչ վերաբերում է Սերժ Սարգսյանին, կարծում եմ, որ չարժեր, որ ինքը մասնակցեր այս ընտրությունների process-ին, տենց հրապարակա, որտեվ ըստիս ինքը նեգատիվ առաջացրեց, զուտ այդ առումով եմ ասում չարժեր, իրա իրավունքն է, այո, իրա իրավունքն է մասնակցել է, բնական է, բայց ինքը ըստիս երկու ձայնով, կարծում եմ, ավելացրեց հանրապետականի հնարավորությունը, բայց մի 2000 ձայնով կչացրեց այդ դպրոցը, որտեղ որ ինքը քվեարկում էր, ասենք այդ դպրոցի պատերը, որը որ մխիթար վիճակում էր, շատ խոսուն էր եւ իր այդ շատ թանկ կոստյումը եւ իր այն պատերը, որը որ ինքը թողել է մեր երկրին, ամեն ինչի մասին խոսում են, հետո մարդկանց մոտ կարծում եմ դա հակակրանք առաջացրեց, մարտավարական առումով դա բացասական կազդի, կարծում եմ, հանրապետական կուսակցության շանսերի վրա։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ իմ քայլը դաշինքի պատգամավորի թեկնածու Ալեն Սիմոնյանը։